Ես իհարկե ռիսկային եմ դիտարկում, որովհետև ունենալ մասնագիտացված գիտելիք շատ կարևոր է վերապատրաստվել դատավոր լինելու համար, որովհետև միայն իրավաբան լինելը բոլորս գիտենք, որ բավարար չէ։ Իրավաբանները փաստաբան դառնալու համար անցնում են փաստաբանական դպրոց, ստանում են այդ լիցենզիան, հնարավորությունը։ Քննիչները եւս անցնում են ակադեմիայով, փորձում են ստանալ ավելի խորացված գիտելիքներ, թե ինչպես կատարել քննությունը եւ այլն։ Բայց դատավորները փաստացի այժմ այդ օղակով չեն անցնում եւ զուտ դատավարական խնդիրների հետ կապված մասնագիտական խորքային գիտելիք չեն ստանում։ Ինչը ես արդարադատության համար մարտահրավեր եմ համարում, որովհետեւ դատավորները այն կարևորագույն մարդիկ են, որոնք մարդու ճակատագրի վերաբերյալ որոշում են կայացնում։ Եվ կիսատ-պռատ գիտելիքով կամ խորքային չգիտակցելով իրենց դերը, կարևորությունը, նրանք կարող են ուղղակի խաղալ մարդկանց ճակատագրերի հետ։